Այսօրվանից Հայաստանում 25,000 դրամով կտուգանեն այն վարորդներին, որոնց մեքենաների դիմային և կողային ապակիները Թույլատրելիից շատ են մգեցված։ Ըստ ոստիկանության ապակիները պետք է առնվազն 70% թափանցելիություն ունենան։ Կասկածելի մեքենաները պարեկները կանգնեցնելու են և հատուկ սարքերով ստուգելու են։ Կառավարության այս որոշումն ուժի մեջ մտնելուց 1 օր առաջ ԿՊԱ-ական մի խումբ պատգամավորներ հանդիպել էին ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանի հետ։ Ըստ պաշտոնական աղբյուրի ԿՊԱ-ականները նախարարին առաջարկել էին որոշման կատարմանը հասնել հնարավորինս նվազ վարչական ներգործության միջոցներով, հատկապես որ վարորդների մեծ մասը արդեն իսկ հեռացրել է թաղանթները կամ փոխել մգեցված ապակիները։ Ոստիկանության հաղորդագրության մեջ կարդում ենք նաև, որ իրենց նպատակը պատասխանատվության ենթարկելը չէ, և հունիսի 1-ից ճանապարհային ոստիկանությունը ապահովելու է օրենքի պրակտիկ կիրառումը, շեշտը դնելով բացատրական աշխատանքի վրա։ Իդեպ քիչ առաջ կառավարության նիստից հետո ներքին գործերի փոխնախարար Արփինե Սարգսյանը հայտարարել է, որ կառավարության նոր որոշումը պահանջը բոլորի համար է։ Սարգսյանը վստահեցրել է, որ պետական կառույցների մի շարք պաշտոնյաներ կարճ ժամանակում կհեռացնեն սեփական, ինչպես նաև ծառայողական մեքենաների ապակիների մուգ թաղանթապատումը։ Փոխնախարարը հավատացրել է, որ պարեկային ծառայողները մեքենաների մգեցված ապակիներին վերաբերող օրենքը չկատարած գործադիրի անդամներին նույնպես կարող են կանգնեցնել և տուգանել։ Մեքենաների ապակիներից սև թաղանթը կհեռացնեն նաև ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը, փոխնախարարները իրենց ծառայողական և անձնական մեքենաներից, կրկին այս մասին հայտարարել է փոխնախարար Արփինե Սարգսյանը։